Ողջ ջույն, սիրելիներս։ Այսօր ուզում եմ ձեզ ցույց տալ ինձ մի քանի աշխատանքներից, որոնք պատրաստել եմ ձեզ համար։ Ուրեմն, ին շատ զբաղված էի, չէի կարողանում ձեզ համար տեսանյութեր պատրաստել, բայց արդեն փոքր ազատ եմ և կկարողանանք միասին շատ իրեր գործել։ Ուրեմն, սա գլխարկն է, որ ես տեղադրել էի, որպեսզի միասին գործենք։ Արդեն ժամանակ ունեմ, ցույց կտամ։ Հիմա այսպես նայեք, այս կողմում ընդամենը ռեզին կա, այս կողմում շատ հեշտ է գործվում, միայն պետք է այստեղ պարտադիր ինչ-որ բաներ տեղադրեք, որ չխառնեք, հա, որտեղից պետք է արդեն սկսեք սա։ Ուրեմն, սա առաջին գործը, մյուս գործը ձեզ համար պատրաստել եմ նման մուկ թելերով ստացվել, բայց այնքան հեշտ է գործվածքը, պետք է արդեն այստեղ փակենք, ինքը շատ հեշտ է, չեմ կարծում, որ չհասկանաք։ Սա սովորական ռեզինկա է, բայց գլխավերևում արդեն շատ գեղեցիկ փակելու ձև ենք միասին անելու։ Ուրեմն, պատրաստել եմ այսպեսի մի կենթանի, ինքը կանգնում է, այստեղ պլաստիկներ կան, ու սա էլ իրա թևերն են, գլուխը դեռ չեմ պատրաստել, չգիտեմ ինչ կենթանի սարքեմ, երևի շունիկ կամ չգիտեմ, սա այսպես, չնայած նայեք ձեզ համար ինչ եմ պատրաստել, եթե ուզում եք, նայեք ինչքան լավն է, ինչքան համով է, ու սրտիկը գլխի, սրանից երկու հատ են, այսպես, նայեք, եթե կցանկանաք, ես ձեզ ցույց կտամ, ամպեման թողեք կոմենտարիա, ես ձեզ կպատասխանեմ և ձեզ համար կպատրաստամ այս շունիկներից։ Եթե լինի գլխին, չէ, մի տեսակ են չի, ինչ-որ նապաստակի գլուխը երևի սա։ Ուրեմն, սա է կիսատ, այսպես կիսատ-կիսատ, այլ շարել եմ, բայց ժամանակ չկա իրոք, որ շարունակեմ։ Սա երևի աղվես, ինչ-որ ականջներ կանեմ, աղվես կպատրաստեմ։ Ուրեմն, հիմա պատրաստի մի քանի գործ, սա գլխարկ է նորածնի համար, էլի պատրաստի չի, մի թելը չկա։ Ուրեմն, երևի թե 6 ամսեկանի համար է սա, էլի եթե ուզում եք, անպայման ձայնագրեմ սա, ինչպես գործել։ Սա ես գործել եմ շատ հաստելով, բայց եթե մի փոքր բարակով գործեք, արդեն 3 ամսեկանի համար կլինի կամ նորածնի, այսպես ուզորներով։ Այս կարգի գործել եմ նաև, ոյ, կներեք, գործել եմ սա, սա հետևան մասնա, սա դիմացը։ Սա արդեն փոքր տարիքի, ընդամենը այսքան նորածնի համար, և այս շարքից և ես մեկը, սա, այսպես դիմացը սուրանում է և հետևը, սա էլ բավական մեծ երեխայի երևի 6 ամսեկանի համար է, այստեղ գործել եմ այն գլխարկի ուզորից, որը որ միասին պետք է գործենք։ Եթե ձեզ հետաքրքրում է նման գործեր, նման աշխատանքներ, նման գործվածքներ, ես ձեզ համար անպայման կպատրաստեմ։ Հիմա արդեն ազատ ժամանակ մի քիչ շատ ունեմ, երևի սեպտեմբերից սկսված, բայց ընթացքում էլի ունեմ օրեր, որոնք որ կարող եմ տրամադրել գործվածքին և ձեզ ցույց տալ որոշ գործվածքներ, այդպիսի շունիկ, բացի դա էլ ես մի քիչ շատ եմ ասեղնագործել այս քանի օրը, ձեռքերս այսպես երևում արդեն ինքը, ու ինքը լավանա,
միասին կգործենք, քանի որ չեմ կարողանում կպնել թելին, թելը քաշվում է։ Այսպես, այսօր այսքանը, կկիսվեմ անընդհատ ձեզ հետ, ինչ եմ ես գործում, բայց իմ էջը հենց դրա մարա բացված, որպեսզի մենք միասին գործենք, այլ ոչ թե ես ձեզ ցույց տամ, թե ես ինչ եմ գործել։ Ուղղակի սա որպես որ վաղուց չէի մտել, որ ես ձեզ չեմ մոռացել։ Այնպես որ կհանդիպենք շուտով։ Պակա։